Հոկտեմբերի 29-ին համայնքային ոստիկանության Եղեգնաձորի բաժնի ձեռնարկած միջոցառումների արդյունքում ստացվել է հավաստի տեղեկություն, որ երեք տղամարդ Գնիշիկ, Մոզրով բնակավայրերի տարածքում ապօրինի հրազենով որս են կատարում։ Նույն օրը ժամը 19-ի սահմաններում նրանց ավտոմեքենան հայտնաբերվել է Ագարակաձոր գյուղի վերջնամասում։ Նկատելով ոստիկանության ծառայողներին՝ երկու հոգի իջել են ավտոմեքենայից, մեկը նետել է որսը՝ բեզոարյան այծի մարմին ու կաքավներ, մյուսը նետել է որսորդական երկու հրացան։ Քարագլուխ գյուղի բնակիչ 37-ամյա տղամարդը ձերբակալվել է, իսկ նրա 36-ամյա համագյուղացին ու Եղեգնաձորի 49-ամյա բնակիչը ավտոմեքենայով դիմել են փախուստի։ Մոտ 500 մետր հեռավորության վրա եղեգնաձորցին նույնպես ձերբակալվել է, իսկ 36-ամյա տղամարդը ոտքով դիմել է փախուստի։ Մեքենան տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք և կնիքվել։ Ձերբակալված եղեգնաձորցին հայտնել է, թե ողորկափող հրացանն իրեն է, իսկ ակոսափողը Արփի գյուղի մի բնակչի և հենց այդ զենքով էլ ինքը որսացել է բեզոարյան այծ։ Ձերբակալվածներն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են Վայոց ձորի մարզային քննչական վարչություն, որտեղ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Նոյեմբերի 3-ին նախաքննական մարմին է ներկայացել նաև փախուստի դիմած 36-ամյա տղամարդը, հանգամանքները պարզվում են։